Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Գուցի ժամանակ մի քանի ակնհայտ բլեֆ է հնչել, որոնք առաջի անգամը չէին, չհիմնավորված, մինչև գուն բյուջեի թվերին անցնել այդ բլեֆերից մի քանիսին անդրադառնամ, լավ, առաջինը վերաբերվում էր այսպես կոչված տարածքային փոխանակմանը Մեղրի Ղարաբաղի հետ. Ինչպես տեսնում եք, որևէ աղբյուրի վրա իրանք հղում չեն անում, փոխարեն ես մի քանի աղբյուր կնշեմ, դրանք բաց աղբյուրներ են, կարող եք ինքներդ ստուգել. Մասնավորապես միջազգային ճգնաժամային խումբը իրենք հստակ իրենց 2005 թվականի հոկտեմբերի 11-ի 167 զեկույցի մեջ հստակ այդ Մեղրի, այսպես ասած, քիվեստյան բանակցությունների մասին տվյալներ են տալիս, համաձայն որի Հայաստանը վերգտնում, Հայաստանը իր ինքնիշխանությունն է հաստատում Լեռնային Ղարաբաղի և Լաչինի միջանցքի նկատմամբ, փոխարենը Ադրբեջանին տրամադրելով ընդհանրապես ճանապարհ, սուվերեն ճանապարհ. Եվ շատ հետաքրքիր բան են ասում, տարածքային փոխանակման գաղափարը իրենց ներկայացել են ադրբեջանցի, իբրև թե այդ համաձայնությունը ձեռք է բերվել Սադարակում 99 թվականին, բայց իրենք բառացի գրում են, որ ադրբեջանցիք որևէ հիմնավորող փաստաթուղթ չեն ասում. Այդ թեզը Հայաստանում սկսել են տարածել Լեոն Տեր-Պետրոսյանը, ՀԱԿ ակտիվիստները և հիմա Նիկոլ Փաշինյանը։ Նույն գաղափարը կրկնում է Թոմաս Դեվալը, եկեք ընդունենք, որ թե Սաբինա Ֆրեյզերը և Թոմաս Դեվալը շատ ավելի վստահելի են, անկողմնակալ են, քան թե Նիկոլ Փաշինյանը։ Նույնը կրկնում է, հա, Թոմաս Դեվալի Սև Այգի գիրքն է, էլի հրապարակային կա, կարող եք կարդալ, չէ, ես կարող եմ ձեզ տամ։ Մյուսը կա Ֆիլիպ Ռեմլերը, որը շատ ընդարձակ զեկույց է ներկայացրել բանակցային գործընթացի մասին, 87-ից 2012-ում։ Ֆիլիպ Ռեմլերը այդ արքիր բանը գրում, ասում է 99 թվականին ԱՅՈ առաջարկվել է տարածքային փոխանակում, բառացի անգլերեն Armenia violently objected, Հայաստանը կատաղիորեն դիմադրել է, 2001 թվականին առաջարկվել է Լեռնային Ղարաբաղի և Լաչինի նկատմամբ Ադրբեջանին տալ ոչ սուվերեն միջանցք, ոչ սուվերեն, երեքն էլ ասում են, որ այդ ճանապարհը չէր խոչընդոտելու, Հայաստան Իրան հաղորդակցությանը այս երկու աղբյուրները ասում են, որ դա պետք է լիներ միջազգային, ուրեմն, անվտանգային ուժերի վերահսկողության ներքո միջազգային։ Մյուս բլեֆը, որի մասին իրենք խոսում են, դա իբրև թե Հայաստանի Հանրապետությունում աղքատությունը նվազել է, աղբյուրներ վստահելի, այսինքն Հայաստանը դեռ ինքը Ջինի գործակիցը չի հրապարակել, փոխարենը ես ավրահղում արեցի, փաստաթուղթը հրապարակել է ՄԱԿ-ի պարանային անվտանգության պարանային կազմակերպությունը, World Food Program, նախաբանի մեջ բառացի գրել են, որ 22 թվականին Հայաստանում աղքատությունը ավելացել է, այսինքն այս իշխանությունները ինչքան էլ գլուխ գովան, որ 12.6% տնտեսական աճ է եղել, աղքատությունը Հայաստանում այդ թվացյալ աճի պայմաններում ավելացել է։ Ես դահլիճում էի, դուք վերևի օթյակում էիք, որևէ հակափաստարկ մեզ չի ներկայացվել։ Հետո մի հետաքրքիր բան եղավ, պարոն Արշակյանը հիշում է, սկսեց մի հատ մեզ ցանկ կարդալ սեփականաշնորհման ծրագրի վերաբերյալ, ես իհարկե չեմ կարող հասնել դեմագոգիայի այդ մակարդակին, որը ցուցաբերվեց, այլապես կասեի լալահարաճ, վայ, տեսնում եք այսօրվա իշխանությունները միջուկային և ռադիացիոն անվտանգության ԳՏԿ կենտրոնն են ուզում սեփականաշնորհել, Հայաստանը թողում են առանց միջուկային անվտանգության։ Այդ ձեռնարկությունները, որոնք սեփականաշնորհվում էին, թալանվել էին 90-ականների սկզբներին, ինչ որ վաճառվում էր, մտել էր այդ ցանկի մեջ և անընդհատ եկել է, լավ, ես չեմ կարող իրանց, հիմա եթե պատկերացեք, հանկարծ Հայաստանի Հանրապետությունը նայրի համար գնորդ գտնի, վերկենանք, ինչ-որ մեկնես, ասենք, վայ, դուք նայրին քանդեցիք, ծախեցիք ինչ-որ մեկին, նայրիտը քանդվել էր 90-ականների սկզբին, ինչպես նաև Արմեն Մանտորը և այն ամեն ինչի վրա ներկայացվել։ Իհարկե նայրիտի պահումից վերապահումներ կան, որտեղ 2000-ականներին վերագործարկվեց, հետո նորից փորձ արվեց, բայց այս իշխանությունները ընդաց չհաղորդեցին արդեն այս նոր փուլում։ Այո, բայց եթե սեփականաշնորհման չեն կարող, վատման չի կարող։ Իդեպ ասեմ, ցանկի շրջանակներում, պարոն Խաչատրյան, առհասարակ սեփականաշնորհման շրջանակներում լավ կլինի, պարոն Արշակյան անդրադառնա նաև իրենց խմբակցության այն անձանց, ովքեր
Այն անձանց, ովքեր որ ակտիվորեն մասնակցել են նույն ժամանակահատվածում սեփականաշնորհումներին, սկսած Ռոսիա կինոթատրոնից, ավարտված այլ սեփականաշնորհումներով. Ուրեմն, հիմա Հայաստանի Լավ, շատ արագ ասեմ, Հայաստան ավելի շատ փող է մտել երկնքի, լավ, տրանսֆերների տեսքով ավելի շատ փող է մտել, քան պետական բոլոր եկամուտները միաս։ Դա նույնպես հրապարակային փաստաթուղթ։ Եվ Հայաստանի արտաքին պարտքը երբեք այսքան մեծ չափերի չի ասել, իրանք փորձում են դրամ դոլար կուրսի վրա խաղան, բայց 19 թվականին օրինակ դոլարային մեր արտարժութային պարտքը եղել է 5.4 միլիարդ, 22 թվականին 6.3 միլիարդ։ Դրամային պարտքը 681 միլիարդ, անցյալ տարվա վերջին 1.5 տրիլիոն։ Այսինքն այն ինչ որ դուք տեսնում եք ավտոբուսներից սկսած ասֆալտապատվող ճանապարհներով վերջացած, դա ամբողջը արվում է պարտքի միջոցով։ Ամբողջը պարտք է։ Պարտքով վերցնում են, այսպես մարդկանց աչքերին թոզ են փչում, իսկ հաղկատ